Veolia de Jour dénonce les allégations diffusées par le site internet de la police. Veolia de Jour ընկերությունը կտրականապես մերժում է եւ չի ընդունում ոստիկանության կողմից իր կայքեջում ներկայացված մեղադրանքները եւ ինֆորմացիաները le 25 août dernier. Ինչը տեղի ունեցել ամսի 25-ին օգոստոսի Elle conteste avec la plus grande fermeté եւ Veolia de Jour ընկերությունը ամենայն համառությամբ եւ ամենայն ուժգնությամբ չի ընդունում toutes les accusations portées à l'encontre de ses employés. բոլոր այն մեղադրանքները, որոնք ներկայացվել են Veolia de Jour ընկերության աշխատակիցներին Et elle s'insurge contre les violations Veolia de Jour ընկերությունը նաեւ արտահայտում է իր մեծ վրթովմունքը des principes fondamentaux de la présomption d'innocence ուրեմն աննեղության կանխավարկածի խախտման վերաբերյալ et du contradictoire dont elle est victime. որի զոհն է վերջինս դարձել Veolia de Jour rappelle que les mécanismes contractuels Veolia de Jour ընկերությունը հիշեցնում է, որ պայմանագրային մեխանիզմները, որոնք արտացոլվել էին պայմանագրում de fixation des tarifs de 2017 à 2031 եւ որոնք վերաբերում են ուրեմն սակագնի ֆիքսմանը եւ սահմանմանը 2017 թվականից 2031 ont été approuvés par le gouvernement arménien. ուրեմն ի սկզբանե հավանության էին արձանագրել Հայաստանի Հանրապետության կառավարության Dans un contrat d'affermage եւ այնուհետեւ այդ ամբողջը արտացոլվել է վարչակցության պայմանագրում du service des eaux qui a été signé en novembre 2016 որը ստորագրվել է 16 թվականի նոյեմբեր ամսին et que ces mécanismes n'ont jamais été remis en cause. եւ վերոհիշյալ մեխանիզմները երբեք չեն վերանայվել այնուհետեւ Veolia de Jour souligne Veolia de Jour ընկերությունը անվարան ընդգծում է qu'elle est soumise à une charte éthique որ վերջինս անպայման հավատարիմ է մնում էթիկայի կանոնակարգին et à des procédures d'appel d'offres strictes ինչպես նաև շատ խիստ ղեկավարվում է գնումների ընդհանրակարգերով et qu'elle respecte et a toujours respecté եւ Veolia de Jour ընկերությունը միշտ հավատարիմ է մնում եւ հավատարիմ է մնացել l'ensemble des lois, des réglementations et des procédures applicables. եւ բոլոր իրավող եւ իրավելի ընդհանրակարգերին Veolia de Jour regrette Veolia de Jour ցավ է ապրում որ de n'avoir pu se défendre չի կարողացել ուրեմն պաշտպանել devant des enquêteurs qui reprennent les accusations ուրեմն իր ընկերության եւ անձնակազմի շահերը իրապահ մարմինների մոտ issus d'une campagne de dénigrement ընդ որում իրապահ մարմինները անընդմեջ կրկնում են այն մեղադրանքները եւ հերյուրանքները nourris depuis des mois par quelques anciens salariés որոնք ամիսներ առաջ ուրեմն առաջ էին քաշվում այն աշխատակիցների կողմից որոնք չէին ընդունվել ընկերություն աշխատանքի et par des fournisseurs non retenus lors des appels d'offres. ինչպես նաեւ այն մատակարարների կողմից ովքեր մրցույթին չեն շահել ընկերությունը եւ այնուհետեւ չեն համագործակցել մեծ հետ դրանք են կազմակերպել այդ ուրեմն Veolia de Jour mettra tout en œuvre Veolia de Jour չի խնայի ոչ մի ջանք pour éviter que cette campagne de déstabilisation եւ կանի ամեն ինչ որպեսզի իրավիճակի ապակայունացմանը միտված այս արշավը puisse nuire de quelque manière ոչ մի ձևով չունենա բացասական եւ ապակառուցողական անդրադարձ à la continuité et à la qualité des services d'eau en Arménie. Enfin, Veolia de Jour, qui propose des solutions pour maintenir le tarif de l'eau aussi bas que possible, souhaite que le gouvernement mette un terme aux graves attaques dont elle est l'objet.